Ողջույն սիրելի ընկերներ, ողջույն սիրելի բարեկամներ, այսօր Doctor's Room-ի հոբելյանական 16-րդ հաղորդումն է, ձեր հետ բժիշկ Դավիթ Տոնյանն է, KPI Consulting-ը և լույսը, որը նայում է ուղիղ իմ դեմքին։ Այսօր մենք խոսելու ենք շատ կարևոր հիվանդության մասին, որը ժողովրդի մեջ հայտնի է որպես ոշկի պրիստոպ անունով, իսկ հայերենում նրան անվանում ենք երիկամաքարային խիթ։ Մեկ-մեկ չնայած ես կարծում եմ, որ պոշկի պրիստոպ ավելի ճիշտ է։ Դե ինչ իրելիներ ես, դուք մինչև բաժանորդագրվում եք մեր ալիքին, զանգյակ եք սխմում, լայք եք սեղմում, մեքենայի մեջ տունը դզում եք հեռախոսը, որպեսզի իմ ձենը ավելի լավ լսվի և դեմքս ավելի լավ երևա, ես սկսում եմ պատմել պոշկի պրիստոպի մասին, գնացինք։ Ինչ է երիկամաքարային խիթը։ Եկեք մի հատ տեսնենք երիկամա։ Ահա, սա մեր երիկամն է։ Երիկամը շարունակվում է միզածորանով, միզածորանը մտնում է միզապարկ, միզապարկից դեպ միզուկով մեզ օրգանիզմից դուրս է գալիս։ Քարերը ձևավորվում են այն պատճառով, որ նստվածքները կուտակվում են այսպես մատրիցային սկզբունքով պլաստիլինի պես հավաքվում են մեր երիկամներում և այնուհետև երիկամից հնարավոր է շարժվեն։ Քարը ձևավորվեց, և ինչից է առաջանում երիկամաքարային խիթը։ Եթե քարը մնա փոքր քարի վրա, ավազիկները մնան երիկամում, ոչ մի ցավ չեն առաջացնի, քանի որ երիկամը չունի նյարդային վերջավորություններ։ Երիկամը ցավում է միայն այն ժամանակ, երբ որ այն լայնանում է, և երիկամի կապսուլան նույնպես լայնանում է և սկսում է ցավային սինդրոմը։ Երբ է դա տեղի ունենում, երբ որ քարը սկսում է շարժվել միզածորանով։ Այո, քարը սկսում է իր մեծ հաղթարշավը միզուղիներով, դուրս է գալիս երիկամի ավազանից, մտնում միզածորան և սկսում ճանապարհը դեպի միզապարկ։ Եթե քարը ավելի լայն է, քան միզածորանի դիամետրը, որը 2-ից 3 մմ է, որոշ դեպքերում 4 մմ, որոշ դեպքերում 5 մմ, բայց ոչ ավելի, ապա երիկամում առաջանում է այսպես ասած բլոկ կոչված, որը խցանում է մեզի արտահոսքը երիկամից, երիկամը լայնանում է և սկսում ցավալ։ Եվ այդ ժամանակ առաջանում է հենց ժողովրդի ասած պոշկի պրիստոպը, սուր միակողմանի ցավ, շատ քիչ է լինում երկկողմանի, այդ պետք է շատ մարդու բախտը չբերի։ Դու քեզ որդուց է այդքան բախտ, որ քեզ ցույց տան տելևիզորով, միակ հաղորդումը, որ քեզ կան ցույց տան, այդ էքսկլյուզիվն է, աշխարհի ամենահամբախտ մարդը էջում։ Միակողմանի շատ սուր ցավ, մարդը տանջվում, կծկվում, նույնիսկ գրականության մեջ գրված է այսպիսի արտահայտություն, հելնում է պատերի վրա, ցավ այնքան ուժեղ է, մարդը չի կարողանում նստի, իր տեղը գտնի։ Ահա, պրիստոպը սկսվեց, ինչա պետք անել, առաջին հերթին օգտագործեք ցավազրկողներ, անպայման պետք է օգտագործել ցավազրկողներ, որպեսզի մարդումը ցավային շոկ չառաջանա, դրանք կարան լինեն ոչ ստերոիդային հակաբորբոքային դեղեր, անպայման պետք է օգտագործել անոթալ լայնիչներ, ինչ քանակով և ինչ պետք է խորհրդակցեք ձեր բժշկի հետ, ձեր հեռախոսներում պետք է ունենաք անպայման ուրոլոգի հեռախոսը համար, իսկ եթե չունեք, կարող եք անցնել իմ Instagram, ուղղ իմ հեռախոսի համարը կա։ Կապվեցիք բժշկի հետ, պետք է այցելել հիվանդանոց, ինչ հետազոտություն են ձեր անելու։ Առաջին հերթին սոնոգրաֆիա, որպեսզի հասկանան, թե որտեղ է կոնկրետ գտնվում քարը, ինչ չափերի է քարը։ Անհրաժեշտության դեպքում նույնիսկ պետք է գալիս կատե հետազոտություն անցնել։ Հասկանալ երիկամը լայնացած է թե չէ, հասկանալ երիկամը բորբոքված է թե չէ, թարախ ձևավորված է թե չէ, հանձնել մեզի արյան ընդհանուր անալիզներ, հասկանալ ընդհանուր բորբոքման ֆոնը ու սկսել բուժումները։ Շատ դեպքերում դեղորայքային բուժումը շատ հանգիստ օգնում է այս վիճակից դուրս գալ, մոտավորապես մի շաբաթից 14 օր ընկած հատվածում։ Եվրոպայի ուրոլոգների ասոցիացիան տալիս է 14 օր հատվածում, որոշ դեպքերում նույնիսկ 1 ամիս։ Եթե այս թերապիաներից հետո օգնություն չի ստացվում, ապա անցնում են վիրահատական մեթոդներին, դա հեռահար քարափշրումն է, լազերային քարափշրում է միզատորանի ներսից և այլն և այլն։ Մենք հասկացանք, թե ինչ պետք է անենք, եթե տեսանք միակողմանի սուր ուժեղ սկսվող ցավ, որը մարդուն անտանելի է, խմեցինք ցավազրկող, գնացինք բժշկի, սոնոգրաֆիա արեցինք, արյան անալիզներն արեցինք, դեղորայքը խմեցինք, քարը ընկավ, դեղորայքը խմեցինք, քարը չընկավ, անցանք վիրահատական միջամտության, քարը դուրս բերեցինք և միզուղիները հանգստացան։ Որոշ դեպքերում պետք է նույնիսկ կատարել ստենտավորում, երիկամում հատուկ խողովակ դրում, որպեսզի մեզի արտահոսքը ապահովի, մինչև քարի դուրս բերումը արդեն իսկ վերահատական միջամտության։ Երիկամաքարային խիթը թողնել բախտի կմահաճույքին կարող է բերել նրանց, որ դուք կզրկվեք երիկամից։ Երբ պետք չի դիմել դեղորայքային բուժման և անցնել միայն վիրահատական բուժման, երբ որ դուք ունեք մեկ երիկամ, մեկ գործող երիկամի դեպքում ձեզ անհապաղ անհրաժեշտ ազատվել քարից, որպեսզի չվնասվեք ձեր գործող միակ երիկամը։
Սիրելիներս, այսքանն էր այսօրվա Doctor's Room-ը։ Ես հասկանում եմ, որ այն այդքան էլ զվարճալի չէր, հումորով քիչ էր համեմված, բայց շատ կարևոր թեմա է։ Եվ մի հատ մեծ շատ կարևոր բան եմ ուզում ասել։ Եթե ձեր մոտ սկսվել է երիկամա քարային խիտ, մի վրազեք խմել հակաբիոտիկներ։ Դա հնուց մնացած ինչ-որ անկապ թեմա է։ Երիկամա քարայի խիթի ժամանակ պետք չի խմել հակաբիոտիկներ։ Եթե դուք ունենաք երիկամի բլոկ, դուք կարող եք վերել նույնիսկ ուրոսեպսիսի զարգացում։ Այսօր այսքանն է Doctor's Room-ը, այսօր այսքանն էին պատրաստել ձեր համար KPI Consulting-ը եւ բժիշկ Դավիթ Տոնոյանը առողջ ինֆոյի շրջանակներում։ Բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին եւ մեր սոցիալական ցանցերին։ Հարցերի դեպքում կարող եք գրել ինձ Instagram-ում կամ մեր Doctor's Room-յան էջերում։ Առողջ եղեք։